Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը հրապարակել է ևս 132 զոհված զինծառայողի անուն։ Ցավակցում և զորակցում ենք զոհվածների հարազատներին։ Կորոնավիրուսի տարածումը կանխելու հարցում կառավարության և պարետատան իրականացրած միջոցառումների արդյունավետությունը ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը 251 հարց է ուղղել պետական տարբեր կառույցներին։ Դրանք վերաբերում են վարակվածների թվին և վիճակին, հարուցված քրեական գործերին, ծախսված միջոցներին և այլ հարցերի։ Այսօրվա նիստում ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության անդամները դժգոհել են հարցերի քանակից և հայտարարել են, որ դրանց մեծ մասը ավելորդ է։ Եթե հանձնաժողովի որևէ անդամ հարցը ձևակերպում է հենց այդպես, հանձնաժողովը հենց այդպես էլ պետք է ուղարկի կառավարությանը։ Սա է եղել մեր պայմանավորվածությունը, հետևաբար ուղարկել մեր կարծիքը ընդհանրապես հանձնաժողովի հետ կապված դուք գիտեք, քանի դեռ կորոնավիրուսի համաճարակը երկրում եւ աշխարհում հաղթահարված չէ, այս հանձնաժողովի ստեղծումը մեզ համար ի սկզբանե աննպատակահարմար էր, բայց դրանով էր նաեւ պայմանավորված մեր կողմից հարցեր չներկայացնելը, բայց ուզում եմ ասել, որ անգամ մեզ ուղարկելու պարագայում պետք չէր ակնկալել, որ մենք դրանք խմբագրենք եւ ավելի լավ առաջարկներ կներկայացնեինք, իմ ասած վերոնշյալ հանգամանքներով պայմանավորված։ Աշխատանքային քննարկման ժամանակ ես ասացի, որ անընդունելի է որովհետեւ падգամավորի առաջարկած հարցերի գրաքննությունը ըստ էության։ Падգամավորը ունի իրավունք դա անելու եւ նույնիսկ եթե քննիչ հանձնաժողովի միջոցով հարցումը չանի, կարող է միշտ իրավունք ունի իր սեփական նախաձեռնությամբ իրավունից դա անելու։ Հետեւաբար ես ասել եմ, որ անընդունելի կլինի որևէ падգամավորի առաջարկած հարցադրման ձևակերպման գրաքննությունը։ Ինչ վերաբերում է առաջարկությունը ուղարկված էր ձեզ ոչ թե ընկտրվածքով, որ դնեք եւ խմբագրեք, այլ առաջարկություններ ներկայացնել։ 74-րդ հարցը Գերմանիայում 2020 թվականի հուլիսից ստեղծված քննիչ հանձնաժողովի 4 անդամներից մեկը դոկտոր Ռեյներ Ֆուլմիչը հանձնաժողովի կողմից տարբեր բժիշկներին, գիտնականներին, փորձագետներին լսելուց եւ արդյունքներ ամփոփելուց հետո հայտարարել է, որ սա ոչ թե հիվանդության պանդեմիա է, այլ թեստավորման պանդեմիա, որի նպատակն է եղել ամբողջ աշխարհում համատարած խուճապի միջավայր ստեղծումը, ֆարմակոլոգիայի բնագավառում ընկերությունների շահերի առաջմղումը եւ Գերմանիան աշխարհում որպես բարձր կարգապահությամբ հայտնի երկիր հայտնվել է այդ քաղաքականության թիրախում։ Ինչ կասեք այս մասին։ Սա հարց է կառավարությանը։ Որքանով
լուրջ եք համարում նման հարցադրում անելը կառավարությանը։ Ինձ հետաքրքիր է եղել օրինակ դա ուղարկելով նաև այն փորձագետները, որոնք դա ներկայացրել են այդ հարցադրումը, որպեսզի հասկանան կառավարությունը առասարակ ինչ դիրքորոշում ունի նման հայտարարությունների վերաբերյալ։ Դա այսինքն ինչ որ վերջին մարդ չի այդ հայտարարությունները անողը։ Դա Գերմանիայում ստեղծված քննիչ հանձնաժողովի անդամ է այդ հայտարարությունը արել։ Եվ ինձ հետաքրքիր, ձեզ հետաքրքիր չի օրինակ մեր կառավարությունը ինչ է պատասխանում։ Ուրիշ բան, որ կարող եք ասել, գիտեք ինչ կարելի է դա օրինակ գրավոր չներկայացնել, բանավոր այդ հարցը տալ։ Բայց եթե այդ հարցադրումը ինչ որ մեկի մոտ առաջանում է, ուրեմն ես կարծում եմ, որ լեգիտիմ է այդ հարցը տալ։ Նույնն է, որ մարաթոնյան վազորդին գնահատական տանք, երբ որ ինքը դեռ 20 կիլոմետր է վազել, իսկ իր առջևում մի այդքան էլ կամ դրանից ավել կա։ Հա ինքը տակտիկայի խնդիր է եւ ճանապարհը պետք է անցնի։ Մեկը արագ է անցնում, մեկը ավելի դանդաղ, մեկը սկզբից արագ, վերջում ավելի դանդաղ եւ այլն, բայց կարեւորը նա թե ով առաջինն է հաղթելու։ Մեջտեղը միջնամասում գնահատական չտա։ Եթե դու ֆիքսում ես ժամանակահատված արձանագրելով որոշակի արդյունքներ, դու կարողանում ես դատողություններ իրականացնել դրանց արդյունավետության վերաբերյալ։ Ինչի համար է դա պետք։ Դա պետք է նրա համար, որպեսզի մեր երկիրը ձևավորի կարողություններ նմանատիպ պանդեմիաներին հաղթահարելու, դիմակայելու համար եւ նաեւ հետագայում այն միջոցառումները, որ դեռևս կիրականացվեն, կամ այն անհրաժեշտ կարողությունները, որ անհրաժեշտ են մեր երկրում արդյունավետորեն պայքարելու համար, մենք կարողանանք հիմիկվանից արձանագրել այն խնդիրները, որոնք առկա են։ Երեկ կատարվել է 3075 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 136 նոր դեպք։ Այն կազմում է թեստավորվածների 4,4%-ը։ Կա 243 առողջացած, գրանցվել է մահվան 3 դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 4101 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 687715 թեստավորում։ Փետրվարի 13-ի երկրաշարժի հետ ցնցումների սեյսմակայուն շինարարության թեման այսօր քննարկել են մասնագետները։ Նրանք նշել են, որ բազմաբնակարան շենքերի գերակշիռ մասը ենթակա է վերակառուցման, որոշ դեպքերում էլ ապամոնտաժման։ Սեյսմիկ ակտիվ գոտում գտնվող մեր երկրում ըստ նրանց պետք է լինեն 9 բալ սեյսմակայունություն ունեցող շենքեր։ Մյուս կողմից բանախոսների գնահատմամբ եղել են ու կան նորմերի պահպանման, վերահսկողության եւ լիցենզավորման հետ կապված խնդիրներ։ Պետությունը, մասնապես քաղաքաշինության նախարարությունը չէ անպատշաճ վերահսկողություն իրականացնել լիցենզավորումների լիցենզավորման գործընթացի նկատմամբ։ Ում ասած լիցենզավորում էին պետական փորձաքննության համակարգը չէ աշխատում, տեխնիկական հսկողության համակարգը չէ աշխատում։ Համակարգը խնդիրներ լուծելու համար պետք է ամբողջովին վերանայվի, պետք է քաղաքացիություն բարից հրաժարվել առհասարակ, պետք է քաղաքային պլանավորում եզրույթը մտնի շրջանառության մեջ, պետք է քաղաքային պլանավորման գործընթացներում եւ քաղաքացիական պաշտպանության եւ մնացած բոլոր խնդիրները պլանավորվել եւ դրանք դառնան իրավական փաստաթղթեր։ Նախատեսում ենք պետական փորձաքննական մարմնի ստեղծման ընթացակարգեր, որտեղ կունենանք գիտական ներուժի, մասնագիտական ներուժի, ասենք ասեմ, հուտակում ճակերտերում, ովքեր իրապես կկարողանան գնահատել իրականացված աշխատանքները նախագծային փուլում։ Որովհետև այսօր վիճակագրությունն այնպիսին է, որ փորձաքննական մարմինները, որոնք տարիներ անգամ շարունակ գործել են, այսպես ասած օրենսդրության ճակերտներում, շրջանակներում, շատ դեպքերում պարզապես մեխանիկական աշխատանք են կատարել։ Եվ նախագծերի հետ կապված տրված եզրակացությունները կարծում եմ, որ եղել են անբավարար իրենց որակական առումով։ Փորձում ենք այդ պետական մարմինը ստեղծել, արդեն իրավական դաշտը ուսումնասիրվել է, ինչ հնարավորություններ կան եւ փաստաթղթին են տրվել որոշակի արդեն իրավակարգավորումներ, որը առաջիկայում կշրջանառվի, կարծում եմ քաղաքաշինության մասին օրենքում էլ համանման փոփոխություններ ենք նախատեսում, փաթեթը ամբողջությամբ կներկայացվի կառավարություն։ Դռնփակ նիստում շարունակվում է Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործով դատավարությունը։ Խաչատուրովի պաշտպան Միրամ Պողոսյանը տեղեկացրել է, որ իր պաշտպանյալի առողջական վիճակի մասին միջնորդություն ունի եւ խնդրել է, որ այն քննվի դռնփակ ռեժիմով։ Դատավորը տեղեկացրել է նաեւ, որ Արմեն Գևորգյանի պաշտպանից եւս միջնորդություն կա այն մասին, որ նա ցանկանում է մեկնել Նիժնի Նովգորոդ։ Պետական մեղադրողները չեն առարկել Միրամ Պողոսյանի միջնորդությունը առաջնահերթ քննելուն։ Հարգելի դատարան, գործընկերս ներկայացրեց
խնդիր պայմանավորված առողջական հանգամանքով, եթե ճիշտ հասկացա։ Առողջական հանգամանքով պայմանավորված խնդրի մանրամասները ցանկացած դրամբաց դատական նիստում ներկայացվի, խնդրեց դրամբակ ռեժիմով ներկայացվի։ Հետևաբար կարծում եմ առնվազն տրամաբանական է անցնել այդ ռեժիմին լսել հիմնավորումները, նոր դիրքորոշումը ներկայացնել, թե չէ ինքնին խնդիր լսելու տեսանկյունից առնվազն չի կարող առաջանալ։ Եթե դատարանը հետագայում կլսի ու կհասկանա, որ ոչ մի խնդիր չկար, կարտահայտի իր դիրքորոշումը։ Պաշտպանության կողմի զարմանքը շատ զարմանալի է, որովհետև խնդիր կարող էր առաջանալ։ Մենք միջնորդություն ունենք ներկայացրած դատարան, որը պետք է առաջնահերթ քննարկվեր, եւ կարծում եմ, որ դատարանի հարցադրումը դրանով էր պայմանավորված։ Քանի որ այս դեպքում պաշտպանի բարձրացրած հարցը վերաբերվում է անձի առողջական վիճակին, որի վերաբերյալ որևէ բան չենք կարող գնահատել, մենք համաձայն ենք, որ առաջինը քննարկվի այն միջնորդությունը, որը Յուրի Խաչատուրովի առողջական վիճակի հետ է կապված, դրա վատթարացում որևէ դեպքում թույլ չտալու նպատակով։ Միանում եմ եւ ավելացնեմ, որ տարակուսելին նաեւ այն է, որ դատարանի արժեվ հարց բացացվեց այս միջնորդությունը նաեւ դրամբակ ռեժիմով քննարկելու համար, հետեւաբար այդ հարցը մինչեւ չքննարկվի չի կարող միջնորդությունը քննարկվել։ Սելով դատավարության մասնակիցների դիրքորոշումները դատարանը որոշեց առաջնահերթ քննարկել Յուրի Խաչատուրովի վերաբերյալ միջնորդությունը։ Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Գևորգ Պետրոսյանը դուրս է գալիս խմբակցությունից, այս մասին տեղեկացնում է հենց ինքը պատգամավորը։ Նա Facebook-յան գրառմամբ անդրադարձել է իր կայացրած որոշման դրդապատճառներին։ Նա կշարունակի գործել որպես անկախ պատգամավոր։ Այժմ այս կանը կհանդիպենք ժամը 18-ին։ Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։